Ակցիան իմաց է, որ եղել է հանձնաժողովի շենքի դիմաց, ձեր անդամներին բերման են ենթարկե, քանի հոգու են բերման ենթարկե? Մոտ 5 հոգու։ Ինչի են բերման ենթարկե, ինչ պատճառաբանության։ Չգիտենք, մինչև հիմա չենք ծանոթ չենք, ես սպասում ենք, որ ինչ-որ բացատրություն ստանանք, թե ինչ է։ Մենք մի քանի անգամ հայտարարեցինք, որ ոստիկանության հետ որևէ խնդիր չունենք։ Մենք նաև ոստիկանների համար ենք պայքարում, որ թանկացումից իրանք են դժվել։ Մի բազմաթիվ անգամներ ես շեշտեցի, որ հարգելի ոստիկաններ, մենք ձեր դեմ ոչ մի խնդիր չունենք, մի խանգարեք մեզ, բայց ես ինչքան մեծ ուժեր կենտրոնացրեց ոստիկանությունը ու ձեր փոքրամարմին աղջիկների, տղաների, բան, դա ձերբակալ է վերել են ձեզ։ Այսինքն մեջը նաև աղջիկներ կան, քանի հոգի։ Մի հոգին հաստատ կա, մյուսները դեռ չգիտենք։ Հա, ու ոչ մի մանդեղ տարերային եղավ է, ամեն ինչը մենք չգիտենք, ընկերներից ով անդեղ մնացել ու մեն ձերբակալել, մոտավոր գիտենք, որ 5 հոգի են։